Ազգային ժողովի հարգարժան փոխխոսնակ, հարգելի գործընկերներ, խաղաղությունը լավ բան է, իհարկե։ Եվ ես չգիտեմ աշխարհում որևէ մեկը, որ դեմ լինի խաղաղությանը։ Եվ նույնիսկ Հիտլերը նացիստական Գերմանիայի ղեկավար եղած ժամանակ ձգտում էր խաղաղության։ Ինքը ուզում էր հրեաներին ոչնչացնել, Եվրոպայում 2 միլիոն մարդ կոտորել, բոլշևիկներին ոչնչացնել եւ հաստատել խաղաղություն։ Ուրեմն ես չեմ կարծում, որ աշխարհում գոյություն ունի որևէ ստահակ, որ կարծում է, թե Հայաստանի համար խաղաղության ձգտելը կասկածի ենթարկի մեր պետության կողմից, մեր ժողովրդի կողմից, մեր իշխանության կողմից խաղաղության ձգտելը։ Ես չեմ կարծում, որ աշխարհում գոյություն ունի որևէ ստահակ, որ հակառակն է մտածում, որ հայ ժողովրդի համար եւ հայոց պետականության համար դա շատ կարևորագույն իրողություն է։ Հիմա վաշինգտոնյան փաստաթղթերը փաստորեն դրանք շատ կարևոր փաստաթղթեր են, շատ կարևոր այսպես կոչված ստորագրություններ են տեղի ունեցել, բայց դեպքերի այս կամ այն զարգացման դեպքում, այո, մենք կարող ենք ունենալ շատ լավ արդյունքներ եւ մենք կարող ենք ունենալ շատ վատ արդյունքներ։ Ես ընդհանուր առմամբ, հիմա պարոն Կոնջարյան, դուք պատասխանեցիք իմ հարցին, բայց բոլոր դեպքերում ոչ միայն ձեր պատասխանից, այլ ընդհանրապես ես երբ որ փնտրում եի պատասխան գտնել այդ հարցին, երբ որ մենք տրամադրում ենք անխոչընդոտ ճանապարհ մեր պետական տարածքի վրա, դրա փոխադարձ առավելությունը, օրինակ, եթե մենք ստանայինք նույն բանը Երասխավանից Մեղրի գնալու իմաստով, ես կհասկանայի, որ դա փոխադարձ առավելությունն է։ Հակառակ դեպքում չեմ հասկանում։ Դրա համար էի ասում, միգուցե այդ փոխադարձ առավելությունները վերաբերվում են հետագա մեր, այսպես կոչված, բանակցություններով ձեռք բերվելիք դրսևորումներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։